Երբ հաճախ խոսում եմ Սովետի եւ այսօրվա Ռուսաստանի վարած հակահայկական ու թրքամետ քաղաքականության մասին, երբեմն լինում են մարդիկ, նույնիսկ մեր շարժման աջակցողներ, ովքեր ասում են, թե այսօրվա Ռուսաստանը կապ չունի Սովետի հետ։ Սակայն նման բան ասելը շատ կոպիտ սխալ է եւ թյուր իմացություն։ Իրականում ոչ միայն այսօրվա Ռուսաստանի դաշնությունն է Խորհրդային Միության շարունակությունը, այլև Խորհրդային Միությունն էր ցարական Ռուսաստանի շարունակությունը։ Այո, 1917 թվականին բոլշևիկ ջհուդները արյունահեղ հեղափոխությամբ գահանկեց արեցին Ռոմանովների ընտանիքին, եկան իշխանության եւ սկսեցին վարել հայության դեմ ավելի ծայրահեղ քաղաքականություն։ Բայց միևնույնն է, ցարական Ռուսաստանն էլ էր վարում հակահայկական քաղաքականություն, քանի որ ռուսական կայսերապաշտության համար հայ ազգայնականությունը եւ հայ ազգային ազատագրական պայքարը միշտ համարվել են վտանգ եւ սպառնալիք։ Այս հարցում էապես մեծ տարբերություն չկա նախասովետական, սովետական ու հետսովետական համակարգերի միջև։ Եթե այսօրվա Ռուսաստանը սովետի շարունակությունը չլիներ, ապա կդատապարտեր Խորհրդային Միության 70-ամյա ռեժիմը եւ այդ ժամանակաշրջանում գործած բոլոր հանցագործությունները։ Այնպես կդատապարտեր, ինչպես այսօր սիոնիզմի կողմից օկուպացված Գերմանիան է դատապարտում Երրորդ Ռայխը, ինչը ըստ էության ապացույց է, որ այսօրվա հուդայականացված Գերմանիան նացիոնալ-սոցիալիստական Գերմանիայի շարունակությունը չէ։ Սակայն Պուտինի կառավարության կողմից ոչ միայն նման բան չի արվում, այլև փառաբանվում է Սովետը, հատկապես մսագործ եւ ցեղասպանական Ստալինի Ռուսաստանը։ Սա հստակ ցույց է տալիս, որ Ռուսաստանը ոչ միայն շարունակում է Սովետի նույն հակազգային քաղաքականությունը ինքնիշխանության ու անկախության ձգտող բոլոր ազգերի դեմ, այլև ձգտում է վերականգնել այն նույն կարգավիճակը, որն ուներ Սովետի ժամանակ։ Սակայն նման նպատակի հետևից գնալով նա միայն իր գերեզմանն է փորում եւ դրա նախանշանները արդեն սկսում են հստակ երևալ։ Մի խոսքով, քանի դեռ սպիտակ թուրքերի գերտերությունը շարունակում է կանգուն մնալ, կապ չունի, թե ինչ տեսակի իշխանափոխություն է լինելու Մոսկվայում։ Նրանց քաղաքականությունը մեր անկախ պետականության դեմ կդադարի միայն այն ժամանակ, երբ այդ նողկալի ռուսաջհուդական կայսրությունը երրորդ եւ վերջին անգամ փլուզվի, իսկ դրա ժամանակը կամաց-կամաց մոտենում է։